իրավիճակը այսօր հանգիստ է հարաբերական, այս վերջին ժամանակ դահարկոցի համեմատության հետ այսօր ամենաքիչն են եղել գրագործները և կարծում եմ, որ մենք համագործակցում ենք պաշտպանության բանակի հետ և ըստ ստացած տեղեկության պաշտպանության բանակի այսօրվա բոլոր ստորաբաժանումները գտնվելով առաջին գծում վերահսկում են իրավիճակը և պատրաստ են իրենց առաջին դրված ցանկացածին։ Գեներալ Մանուել Գրիգորյանի պահվածքը ինչպես կդիմանաք։ Կարծում եմ, որ գեներալ Մանուել Գրիգորյանը այսօր մեծ առաքելություն է իրականացնում առաջին հերթին կամավորականների կազմով իր ստորաբաժաններով գտնում է պաշտպանության բանակում և երկրորդը որպես երկրապահ կամավորականների միության նախագահ բավականին լուրջ աշխատում է ռազմահայրենասիրական դաստիարակության ուղղությամբ, որը ուղղված է մեր մատաղ սերնդի դաստիարակությանը, հենց պատանի երկրապահ Պարոն նախարար, Վիեննայում ձեռք է բերել պայմանավորվածություն սահմանին տեղադրել հատուկ սարքեր, որոնք թույլ կտան հասկանալ գրագործները, որ կողմից են գալիս, հա։ Դեք է, սա երկար ժամանակ Ադրբեջանը հրաժարվում էր, այսօր համաձայնեց է, սա լուրջ ձեռք բերում է արդյունքը։ Բայց Բաքվից կարծեսնորից հրաժարվեց նախապես ձեռք։ Գիտեք, բանակցային գործընթացում հաջողությունների հասնելու առաջին նախապայմանը դա համապատասխան իրավիճակ ստեղծելն է, այսինքն վստահության մեխանիզմներ պետք է ձևավորվեն, վստահության մեխանիզմները երկու ուղղությամբ պետք է ձևավորվեն, առաջինը պետք է զերծ մնալ բոլոր տիպի խախտումներից, կրակոցներ, ձևերսյուն, հետախուզական գործողություններ և նաև միջազգային հետաքննության ուրեմն մեխանիզմներ ծավալել, որոնք հնարավորություն կունենան խախտման դեպքում ուրեմն պարզել, թե որ կողմն է խախտել և նաև թիրախային ինչպես քննադատություն կատարել։ Մենք միշտ կողմնակից ենք եղել, վերջին բանակցությունների ընթացքում կարծես թե խոսք գնաց դրա մասին, Հանրապետության նախագահը բազմաթիվ անգամ կրկնել է, որ մենք կողմնակից ենք և կտեսնենք, թե հակառակ կողմը ինչպես է վերաբերվում դրան։ Մենք ասել ենք, որ նաև Հայաստանի Հանրապետության, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարության կողմից բազմիցս անգամ միակողման իրականացվել են նշված միջոցառումներ, այսինքն դադարեցվել են բոլոր տիպի կրակոցները և նաև խախտումների դեպքում մենք միակողմանի հետաքննություններ ենք անցկացրել և ներկայացրել միջազգային համայնությանը։ Գտնում եմ, որ ցանկացած վեճի արդյունքում, այսպես խաղաղ լուծման համար պայմաններ ստեղծելու իրավիճակը, դա վստահություն ստեղծի։ Դեպքին տեղյակեմ, քրեական գործ է հարուցված և քրեական գործի շրջանակներում կարծում եմ, որ մեր վերապահ մարմինները միջև վերջ կզբաղվեն և համապատասխան այսպես գնահատական կրվան այդ առը։ Դուք որպես նախնական գնահատական ինչ կասեք, ծնողը հայտարարում է, որ բենզինի գողությունն է փոխկապվելու ձեռքից։ Այսի տեղեկություններ մենք չունենք, ես չեմ ուզում ոչ մի ծնողի, որոնք որ փորձել են իրենց որդիներին, այսպես ինչ-որ մի խոսք ասել, վատ խոսք ասել, ինչ վիճակում է ծնողները փորձել են իրենց որդիներին և դա նրանց համար մեծ ցավ է, դրա համար այս պարագայում մենք վստահ ենք։ Հանրապետության ռազմական բյուջեի մշակումը։